Տեխնոլոգիան պետք է ծառայի հանրությանը բարիք ստեղծելու համար։ Տեխնոլոգիան հանուն բարիքի խորագրով կոնֆերանսն այսօր անցկացվեց Գյումրիում, տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում։ Տեխնոլոգիական կոնֆերանսի կազմակերպիչ Սիներջին մեկ հարկի տակ է հավաքել ՏՏ ոլորտի Հայաստանի առաջատար ընկերությունների ներկայացուցիչներին, նպատակ ունենալով նպաստել բարձր տեխնոլոգիաների զարգացմանը մարզերում։ Միջոցառումը Գյումրու մասնաճյուղի հնգամիակի առիթով է։ Տեխնոկոնֆերանսը նպատակ ունի որոնել բարիք ստեղծելու ուղղությունները, գաղափարների գրով կազմակերպել և օժանդակել տեխնոլոգիական ոլորտում սկսնակներին։ Սա մեր համար և ընդհանրապես Հայաստանի համար առաջին անգամ է կազմակերպվում, երբ կայացած մասնագետները փորձում են իրենց գիտելիքները գաղափարախոսության շուրջ վերադարձնել ոնց հասարակությանը, հանրությանը, giving back to community գաղափարն է այստեղ առաջ գալիս։ Ընդհանրապես Սիներջի ընկերությունը, իսկ կարող եմ իմ ընկերության օրինակով վերել, մենք ստեղծում ենք համակարգեր, որոնք որ ամբողջ աշխարհով մեկ փոխում են կյանքեր։ Դա պարզապես խոսքեր չեն։ Մեր ներդրած համակարգերը և դատական համակարգում և մնացած բոլոր այլ ոլորտներում հեշտացնում են և պետության կյանքը, և քաղաքացիների, որպեսզի իրենց հարաբերությունները ավելի ներդաշնակ լինեն։ Սիներջի Գյումրին հիմնադրվեց 5 տարի առաջ։ Գյումրիում գործելն ու հաջողություններ արձանագրելը բավականին հավակնոտ է թվում։ Գրասենյակը սկսեց գործել, կայացավ, այժմ ամփոփում են հաջողությունները, փորձում վերլուծել բաց թողումների ու թերացումների պատճառները, պլանավորում հաջորդ 5 տարին։ Սկսել են Գյումրի օֆիսում ընդամենը 5 հոգով ու սկզբից անում ենք ծանոթական ուսուցողական ծրագրեր։ Այս պահին 5 տարի հետո հասել ենք այն վիճակին, որ արդեն ունենք 20-ից ավել մասնագետներ Գյումրի մասնաճյուղում աշխատող, որոնք որ բավականին բարձր որակավորում ունեն, աշխատում են տարբեր բարդ-կտորների վրա, ու նաև արդեն իրանք են տրեյնինգների բանի միջոցով նոր աշխատողներ ընդունում։ Ընթացքում փոխվում են նաև առաջնահերթությունները։ Գյումրի ժամանակին արդյունաբերական կենտրոն էր, հիմա զբոսաշրջության, իսկ ապագան տեխնոլոգիայինն է, ասում են կոնֆերանսի մասնակիցները։ Բոլորս նկատում ենք, թե ինչքան նշատած է, հատկապես ներքին տուրիզմով, բայց IT-ն նորից կարելի է նկատել, հա, մաքուր թվերով էլ երևում է, որ շատացան են ընկերությունները արտերկրից, Երևանից մասնաճյուղեր են բացվում Գյումրիում, սա էլ նորից շատ լավ խթանալիներում։ Կոնֆերանսին IT ոլորտի պրոֆեսիոնալները սեփական գիտելիքներն ու գաղափարները ներկայացրին մասնակիցներին։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեշ։